Նաև դրանով բնորոշվում է ամեն գեղի, գյուղի նվիրվածություն իր գյուղի բնակչին, ինչը շատ լավ բան է։ Ես նման բաների կողմնակից եմ։ Ժողովուրդ ջան, մենք քարոզարշավի շրջանակներում, քարոզարշավի շրջանակներում այս ընտրությունների հետ կապված հանդիպումներ ենք ունենում Հայաստանի տարածքով մեկ, մարդկանց հետ շփվում ենք, մեր տեսակետներ ենք ասում, ակնկալելով, որ այդ մարդիկ մեր տեսակետները լսելով, հուլիսի 7-ին կգնան ընտրատեղամաս ու կքվեարկեն մեր օգտին։ Որպեսզի երկար ժամանակ չծախսեմ, կարճ ասեմ, թե ինչով ենք մենք տարբերվում մնացած քաղաքական կուսակցություններից, ինչն է, որ մենք ասում ենք, որ մնացածը չեն ասում, որովհետև ընդհանուր գաղափարների առումով, որ մենք դեպի արևմուտք ենք գնում, որ Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու և Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու առումով ստորագրահավաք նախաձեռնեց, դժբախտաբար այսօր Սահմանադրական դատարանի նախագահը, դժբախտաբար այդ պաշտոնը թույլ չի տալիս, որ մեր հետ քարոզարշավ անի ու չպիտի քաղաքական գործունեության ծավալի, ճիշտ կազմեց այդ օրինագիծը, այնպես կազմեց, որ իշխանությունը այդ օրենքը ազգային ժողովով ընդունեց ու մենք ունենք այսօր փաստացի այդ բանը, բայց Հայաստանի քաղաքական դաշտում էլի կան մարդիկ, անհատներ, կուսակցություններ, ովքեր Եվրամիության անդամակցության կողմնակից են, և այդ առումով մենք մենակ չենք։ Մենք տարբերվում ենք մնացածից տնտեսության նկատմամբ կամ Հայաստանում խաղաղությունը անկարգելի դարձնելու, Հայաստանի ինքնիշխանությունը պահելու առումով մեր մոտեցումներով։ Ցանկացած գյուղ առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, երկրորդ Արցախյան պատերազմի քառօրյայի և 44-օրյայի ժամանակ զոհեր է տվել։ Ու մենք մտածում ենք, որպեսզի ստեղծենք այնպիսի Հայաստան, հասնենք այնպիսի կարգավիճակի, որ նման զոհեր տալու այլևս կարիք չլինի, որ մեր վրա հարձակվելուց թշնամին մտածի, որ ինքը շատ մեծ կորուստներ կունենա մինիմումը, կամ ընդհանրապես արդեն այդ ուղղությամբ չփորձեն էլ մտածել։ Իսկ դրա համար մի բան է անել պետք։ Միմիայն մի բան, ինչը մենք կարող ենք անել, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ոտքի հանել։ Տնտեսությունը ոտքի հանելու առումով ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը աշխարհի ամենաաշխատասեր ժողովուրդներից է, ամենահնարամիտ ժողովուրդներից է։ Նայեք, տեսեք, աշխարհում ինչքան գյուտեր, հնարքներ կան, որ արել են, ստեղծել են հայերը, մենք ամեն տեղում կանք, մենք ինքներս մեզ համարում ենք քարից հաց քամող, բայց մեր քարերը չգիտես ինչի այսօրվա պարագայում տվել ենք օտարին կառավարելու, որ նա շատ վատ է կառավարում։ Ի նկատի ունեմ Քաջարան, Ագարակ, Ղափան, Թեղուտ, Սոթք։ Սրանցից ոչ մեկի սեփականատերը, ժողովուրդ ջան, հայ չի։ Հիմնականում բոլորը Ռուսաստանի Ֆեդերացիայից են։ Ու ինչու է այդպես պատահել, որ մեր հարստությունը հենց իրանք են, իրենք են կառավարում, որտեղ նախկին իշխանությունները մտածել են, որ որպեսզի պատերազմ չլինի, զոհեր չունենանք, ինչ ունենք, բացատրել։ Կառավարել, իրենք էլ կառավարում են շատ վատ, փնթի, նախկին սովետական բացած հանքավայրերի վրա լրացուցիչ որևէ բան չեն դնում, և այդ առումով մեր տնտեսությունը այս վիճակում է։ Մենք առաջարկում ենք այդ տնտեսական բնական ռեսուրսները, հանքահումքային ռեսուրսները ամբողջական օգտագործել։ Մենք համարում ենք, որ այդ հանքավայրերը բոլորով իրար հետ միասին կարող են մինչև 1 տոննա, 1 միլիոն տոննա խտանյութ տալ, և եթե մենք այդ խտանյութն էլ հանքարդյունաբերությունը, որը մեր մոտ հիմնականում հումքի վաճառք է, 1 տոննայի արժեքը 1600 դոլար, իսկ 1 տոննա պղնձի արժեքը 14,000 դոլար է, տեսեք տարբերությունն ինչքան է, մոտ 19 անգամ։ Տեսեք տարբերությունն ինչքան է։ Եվ այս տարբերությամբ, մոտ 10 անգամ, ներողություն, տեսեք տարբերությունն ինչքան է ու այս տարբերությամբ, եթե մենք այստեղ պղինձ էլ արտադրենք ու դրանից հաղորդալար, կաբել, խողովակ ստանանք, այդ լրացուցիչ փող է, որ կգա կմտնի Հայաստանի բյուջեն, որն էլ մենք կուղղենք բանակի սպառազինությանը, գիտության զարգացմանը։ Երկրորդ, գյուղի մարդիկ ենք, ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը լի է քաղցրահամ ջրերով։ Գարնան, ձնհալին մենք ունենում ենք 7.4 միլիարդ խորանարդ մետր ջուր։ Հայաստանին անհրաժեշտ է 2.2-ից 2.4 միլիարդ խորանարդ մետր ջուր։ Հունիս ամսին Հայաստանի գյուղացին ջուր չունենում ոռոգելու համար։ քաղաքացիներ Երևանում սպասում են Վիոլաջուրը, երեկոյան ջուրը կանջատի, թե չէ։ Պատճառը նրանում է, որ մենք մեր ջրային ռեսուրսները թողնում ենք, որոնք գնում են, լցվում են Քուր և Արաքս, իսկ այս երկու գետերը ուր են հոսում, բոլորդ էլ լավ գիտեք, Կասպից ծով։ Մենք մեր ջուրը տալիս ենք թշնամուն մեր, որը մի քիչ հաղում ջրամբար է կառուցել, ոռոգում է իր համար, իր Ավշերոնի հարթավայրը, իսկ մենք, մեր գյուղացին խնդիր է ունենում ջրի, բողոքում է ջրի գնից, քաղաքացին խնդիր է ունենում տանը ջրի, ինչ է անել պետք։ 10-12 տարուց, 15 տարուց ավել է, ինչ ես խոսում եմ այս մասին։ Հայաստանի ջրային ռեսուրսները լավ ուսումնասիրված են, կան շատ լավ մասնագետներ ջրային ռեսուրսների, որոնք հիմնավորում են, որ Հայաստանում 5 միլիարդ խորանարդ մետր ջուր կուտակելու համար 14 ջրամբար է կառուցել պետք։ Կան նաև ընկերություններ օտարերկրյա, որոնք նման առաջարկներ արել են, և այդ առաջարկները մենք սիրով տվել ենք այսօրվա գործող իշխանությանը, ասել ենք, վերցրեք, օգտագործեք, 2 տարի առաջ այդ ծրագիրը ներկայացվել է թե վարչապետին, թե փոխվարչապետին, մենք մյուս կուսակցությունների նման չենք ասում, այ մեզ քվե տվեք, այդ ժամանակ ինչ-որ բան կանենք։ Եթե մեզ որևէ մեկը ինչ-որ բանով դիմում է, փորձում է ինչ-որ բան անել, մենք այդ մեր սիրով տալիս ենք իշխանությանը, առաջարկում ենք իշխանությանը, ասում ենք, վերցրեք, եթե կարող եք, էս արեք։ Իշխանությունը իհարկե ժամանակ ձգեց, բայց բարեբախտաբար այս տարի նաև գործող իշխանությունը իր նախընտրական ծրագրում մտցրել է 10 ջրամբար կառուցելու խնդիրը։ Վստահեցնեմ ձեզ, որ 10 ջրամբարը քիչ է, 14-ն է պետք, և նաև այս առումով, որ եթե մենք 5 միլիարդ խորանարդ մետր ջուր կուտակենք, դրանից 2,5-ը Հայաստանի Հանրապետության բնակչին ու Երևանում ապրող քաղաքացուն ու ընդհանրապես քաղաքացուն, ժողովրդի լեզվով ասած, ծովի ծով է ու բավարար է, այն 2,5 միլիարդ խորանարդ մետրը կվաճառենք մեր հարևաններին։ Ժողովուրդ ջան, ջուրը կյանք է, ջուրը նաև քաղաքականություն է։ Աշխարհում ցանկացած ապրանք ինչ-որ բանով փոխարինել հնարավոր է։ Բենզինը կարող ես փոխարինել գազով, կարող ես փայտ վառել, ածուխ վառել, բայց ջուրը ոչ մի բանով չես փոխարինել։ Եթե ջուր չխմես, կմեռնես։ Ջուրը ոչնչով փոխարինել հնարավոր չի։ Ջուրը անփոխարինելի է, ջուրը կյանք է։ Նախանցած տարի Իրանում երաշտ էր, և Մազանդարանի հարթավայրի ժողովուրդը բուտեր էին անում, փողոց էին դուրս եկել, և Իրանի կրոնական իշխանությունները, որ շատ խիստ են, նույնիսկ իրենք ասացին, որ ջրի համար ժողովուրդը բուտ անելու իրավունք ունի։ Ու այդ ժամանակ Իրանում 1 խորանարդ մետր ոռոգման ջուրը արժեր 6-ից 8 դոլար։ Հիմա պատկերացրեք, որ մենք այդ ջուրը, 2,5 միլիարդ խորանարդ մետր ջուրը վաճառենք Իրանին, ենթադրենք 5 դոլարը, որ ինչ գին է անում։ Իսկ դրա պահանջարկը կա։ Ու այդ փողը մենք ի՞նչ ենք անելու։ Դնելու ենք Հայաստանի բանակի վրա, Հայաստանում կրթության վրա։ Ու այդ դեպքում է, որ Հայաստանի բանակը կունենա ուժեղ ու լավ ժամանակակից սպառազինություն։ Մենք համարում ենք, որ Հայաստանը իր հանքահումքային ռեսուրսները և մարդկային ռեսուրսները ճիշտ օգտագործելով 10 տարում կարող է հասնել մինչև 80 միլիարդ բյուջեի։ Դες ասեմ, որ Իսրայելը 100 միլիարդ բյուջե ունի, ու տեսեք իր հարևան մեծ երկրների հետ ինչպես է վերաբերվում։ Եթե մենք մեր հանքահումքային ռեսուրսները ճիշտ օգտագործենք, կառուցենք պղնձաձուլարան, ինֆրաստրուկտուրան մեծացնենք, վստահաբար 5 տարում մենք կարող ենք քառապատկել մեր համախառն ներքին արդյունքը, իշել իր հերթին կբերի ու կհնգապատկի մեր բյուջեն։ Այսօրվա Հայաստանի Հանրապետության բյուջեն 9 միլիարդ է։ 5 տարի հետո կարող է դառնալ 45 միլիարդ։ 45 միլիարդը այսօրվա Ադրբեջանի բյուջեի գրեթե կրկնապատիկն է։ 22-ից 25 միլիարդ է Ադրբեջանի բյուջեն։ Ու 45 միլիարդ բյուջեի դեպքում ես վստահեցնում եմ ձեզ, Ալիևը ոչ միայն պատերազմից չի խոսի, այլև անկլավներից չի խոսի, այլև սահմանազատումից չի խոսի։ Չի ասի, թե գիտեք ինչ, ձեր երկրի սահմանադրությունը փոխեք, որ ձեր հետ խաղաղության համաձայնագիր կնքեմ։ Ադրբեջանցի զինվորը Կապանի դիրքերում հերթափոխի կանգնելուց վախենալու է արդեն հայ զինվորից։ Մենք էդ հիշում ենք, մենք էդ տեսել ենք, այնպես ինչպես հայ մայրերը ժամանակին վախենում են, երբ իրենց որդիները եղբիկներ էին։ Մենք ինչու պատվեցինք այդ պատերազմում հաղթանակ տանելուց հետո։ Ադրբեջանը իր ունեցած բնական ռեսուրսները տվեց ճիշտ կառավարողի, բրիտանական British Petroleum-ին, որը գազամուղներ, նավթամուղներ կառուցեց, իրենք հարստացան, իրենց բանակի բյուջեն եռակի անգամ ավելացավ, քան Հայաստանի Հանրապետության բյուջեն է, կարողացան լավ սպառազինություն գնել Իսրայելից, եվրոպական այլ երկրներից ու կարողացան հաղթանակի հասնել։ Այսօրվա պարագայում մեզ էլ պետք է նույն բանը կրկնել։ Մենք ոչ թե առաջարկում ենք պատերազմ, մենք առաջարկում ենք անարյուն, աշխարհի համար ընկալելի ցիվիլ տարբերակով հաղթել Ադրբեջանին, հաղթել տնտեսությամբ։ Այնպես ինչպես երկրորդ աշխարհամարտից հետո, 45 թվականից հետո Ճապոնիան ու Գերմանիան հաղթեցին իրենց հակառակորդին, իրենց ժողովրդի լավ կեցությամբ, լավ ապրելակերպով։ Այդ ճապոնացիների վրա, երկու քաղաքների վրա, Հիրոսիմայի ու Նագասակի ատոմային ռումբ էին կիրառել ու այդ առաջի անգամ էր, ու ոչ մեկը չգիտեր, թե այդ ճառագայթումը ինչքան է գնալու։ Արդյոք ընդհանրապես ճապոնացի մարդ մնալու է, թե չէ։ Իրենք իրենց երիտասարդությանը ընդհանրապես կորցրել էին։ Բայց այդ ժողովուրդը իր մեջ ուժ գտավ ու 10 տարի հետո Ճապոնիային հաղթած Ռուսաստանը բանակցում էր Ճապոնիայի հետ Կուրիլյան կղզիների մասով։ Ինչի ճապոնացին կարող է, մենք չենք կարող։ Ինչի ադրբեջանցին կարող է, մենք չենք կարող։ Իհարկե կարող ենք։ Դրա համար մենք գտնում ենք, որ մեր բնական ռեսուրսները, մեր ունեցած հանքահումքային ռեսուրսները, մարդկային ռեսուրսները ճիշտ կառավարել է պետք ու ճիշտ ուղղությամբ գնալ է պետք։ Եվ այս առումով մենք տարբերվում ենք եղած մնացած բոլոր կուսակցություններից։ Ասեմ ձեզ նաև, որ այն ինչ որ մենք ասում ենք, ինչ որ չափով ասում է նաև գործող իշխանությունը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Բայց հավատացնում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ, որ առանց մեր խորհրդարանում լինելու, այ այդ ինչի մասին ես ասում եմ, Քաղաքացիական պայմանագիրը եթե անի էլ, անելու է շատ դանդաղ, անելու է կիսատ պռատ, և այդ առումով մեր ներկայությունը շատ-շատ կարևոր է։ Նաև կարևոր է աշխարհաքաղաքական առումով, որտեղ այսօրվա Ազգային ժողովում ռուսամետներ են, բալանսավորողներ են և չկան արևմտյան արժեքներ կրողներ։ Ու եթե մեր ժողովուրդը քվե է տալիս արևմտյան արժեք կրող ուժի, իսկ այդ առումով ամենաշատ ներկայացվածը մենք ենք։ Նախորդ ընտրություններում ամենաշատ քվեն արևմտյան ուժերից վերցրել ենք մենք։ Մենք տեղերում ունենք, մենք տեղերում ունենք համայնքներում ավագանիներ, գրեթե Հայաստանի բոլոր տեղերում մեկական ավագանի ունենք։ Երևան քաղաքում իշխանության հետ կոալիցիային 11% ենք հավաքել։ Մեղրի համայնքում, Թումանյան համայնքում ընտրություններում հաղթել ենք և կառավար իշխանությունը մեր ներկայացուցչի ձեռքում է։ Հետևաբար մենք ամենամեծ հնարավորությունն ունենք արևմտյան ուժերից խորհրդարանում հայտնվելու և երբ որ մենք լինենք խորհրդարանում, արդեն նույն եվրոպացին, նույն արևմուտքը կտեսնի, որ հայ մարդը իր մոտեցումներով արդեն դեպի արևմուտք քայլ է արել։ Ինքը արևմտյան քաղաքական ուժի քվե է տվել։ Այդ դեպքում թե ասած վիզային ռեժիմի խնդիրը կարականա, թե ներդրումներ անելու, Հայաստան գալու, փող դնելու խնդիրը կարականա, թե Ռուսաստանի հետ շփումների խնդիրը կարականա, և թե քաղաքական դաշտը ամբողջությամբ ներկայացված կլինի։ Ասեմ ձեզ նաև, որ մենք գնում ենք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողով աշխատելու։ Մենք գնում ենք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովում փոխարինելու ծույլ, չաշխատող, ամեն օր իշխանափոխությունից խոսող, ամեն օր հաջորդ օրվա վրա անվստահության, իմ ինչպես ասածը անելու գնացող ընդդիմությանը։ Որտեւ այդ ընդդիմությունը այսօր էլ գնում է Ազգային ժողով, ասելով, որ ինքը գնում է իշխանությանը փոխի, եւ վաղն էլ այդ Ազգային ժողովում չհաղթելով իր անելիքը միայն դա է լինելու։ Իրենք չեն գնում աշխատելու, իրենք չեն աշխատելու գործող իշխանության հետ, որտեղ նրանք թշնամի են համարելու, նորից սկսելու է Ազգային ժողովում նույն պատմությունը իրար հայհոյելու։ Հիմա այդ այս ամբողջ քարոզարշավի ընթացքում այս առաջին օրն է, որ ես բացի դրական, բացի մեր անելիքներից, բացի մեր ծրագրերից խոսելը, նաև խոսում եմ հակադիր թևի ներկայացուցիչների մասին, որովհետև այդտեղ կոնկրետ ու կոտրված միտում ենք տեսնում։ Իսկ միտումը հետևյալումն է։ Երեկ Ադրբեջանի նախագահ Ալիևը նորից Ջեբրայիլում հանդիպելով, թե Ֆիզուլիում, հանդիպելով այդտեղի բնակիչների հետ, ասել է, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, որոնք թշնամանք են սերմանում Ադրբեջանի հանդեպ, ինչի առումով ինքը մտահոգ է եւ այլը եւ այլը, եւ իր ժողովուրդը պիտի միշտ զգոն լինի, ու այս կարգի բաներ։ Ու ինչի համար է Ալիևն այդ ասել։ Շատ պարզ, ինչի համար է ասել, որտեւ ինքը տեսնում է, որ Ռուսաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, այնպես ինչպես Վրաստանում ընտրություններից առաջ Աբխազիան հետ վերադարձնելու մասին սկսեց խոսել, որ իբր եթե դուք քվեարկեք վրացական երազանքին, ապա Աբխազիան կարող է հետ վերադառնալ Վրաստանին, քվեարկեցին ու ինչ Աբխազիան հետ վերադարձավ, այդ թեման ընդհանրապես մոռացել են, հիմա սկսել է արդեն Լեռնային Ղարաբաղից խոսել։ Ու ինչ են արել իրենք։ Իրենք երկու օր առաջ իրենց հեռուստատեսությամբ ամսինին ցույց են տալիս տարածաշրջանի քարտեզը, որտեղ Լեռնային Ղարաբաղը ցույց են տալիս առանձին։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կոպիրկինը իր դեսպանատան շենքում ընդունում է Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի նախագահին։ Փորձում են այդ կերպ խաղալ Լեռնային Ղարաբաղի մեր բնակչության, Լեռնային Ղարաբաղի մեր բնակչության նուրբ լարերի հետ։ Ու այդ համատեքստում Հայաստանում գործող քաղաքական ուժերից մեկի ղեկավարը, երկրորդ նախագահը, եթե կասի պատահական է, ես էլ պատահական չեմ համարում, սպասարկում է նորից նույն գիծը։ Ինչ է անում։ Ինքը հանդիպման ժամանակ գրկում է մի սիրուն մանչուկի, որին բարձրացնում է, ասում է, ինչ ես ուզում, այդ մանչուկն ասում է, ուզում եմ գնալ Արցախ։ Ինքն էլ ձեռքերը բացած, թախծոտ հայացքով ասում է, ես էլ։ Ու ես էլ ժողովուրդ ջան, հարց է առաջանում։ Երբ Արցախը մերն էր, բա ինչի՞ չգնացիր։ Բա գնայիր էլի։ Բա ինչի՞ համար մնացիր։ 2021 թվականին ինքը նորից առաջադրվել էր Հայաստանի Հանրապետության նախագահ, վարչապետ ընտրվելու խնդրով։ 2001 թվականին այստեղ աշտարակում ելույթ ունենալով Արագածոտնի մարզի բնակիչների առաջ ես ասացի, այդ էկրանները, այդ թանկ էկրանները Երևանում որ դրել եք, հարգարժան երկրորդ նախագահ, ինչի՞ համար եք Երևանում դրել։ Գնացեք Արցախում դրեք, որ արցախցի մարդը տեսնի, որ իր առաջին նախագահը, Հայաստանի երկրորդ նախագահը Արցախի հետ հույս է կապում, այնտեղ է ապրում, այնտեղ է ուզում առաջադրվի։ Հիմա այդ թախծոտ հայացքով փորձում եք Արցախի ժողովրդի քվեները կորզել։ Կամ ասենք, այդ մեր ձևով ասածը, իրենք հայտարարում են, որ իրենք, չգիտեմ, իրենց նկատմամբ ճնշումներ են գործադրում, որ իրենց թեկնածուն հաղթող է, որ իրենց հաղթող թեկնածուին տնային կալանք են տվել ու նա չի կարողանում քարոզարշավին մասնակցել, հետևաբար քարոզչությունը խախտված է։ Սիրելի ժողովուրդ, իրենց վարչապետի թեկնածու Սամվել Կարապետյանն երեք երկրի քաղաքացի է։ Եվ Հայաստանի Հանրապետության օրենքով ինքը չի կարող առաջադրվել։ Իրեք հատ պատրոն չղրկեց կռիվ։ Ինքը, այո։ Ինքը նաև չի կարող ազգային ժողովի պատգամավոր լինել։ Ու այս մարդիկ, ասենք, այս բաները ասելով մտածում են, որ այս ժողովուրդը այդ չի հասկանում, այդ չգիտի ու այդ ուղղությամբ որևէ բան չի անելու։ Ու այստեղ էլ խնդիր կայանում է նրանում, որ այս մարդիկ փորձում են մոլորեցնել հայ հանրությանը։ Փորձում են մոլորեցնել հայ հանրությանը։ Ու երկու օր առաջ Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ Հայաստանում իր պաշտոնավարումից հետո որևէ գործարան չի կառուցվել։ Իրեն ոչ թե մենք ենք հակադարձում, ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ Սամվել Կարապետյանի թիմից ասում են, որ Սամվել Կարապետյանը վերջին 7 տարիներ, վերջին 5 տարիներին Հայաստանի 7 գործարան է կառուցել։ Հիմա իրենցից ո՞վ է սուտ ասում, ժողովուրդ ջան։ Ես պարզ ասեմ, երկուսն էլ սուտ են ասում։ Երկուսն էլ սուտ են ասում։ Ու էս այն դեպքն է, որ ուզում ես ասես, սա աղն է կերել մատաղը։ Ինչի պետք է Ռոբերտ Քոչարյանը իր արածների համար այսօր դրսում լիներ, ընտրությունների մասնակցեր, որ մի հատ էլ ասեր ես էլ, մի հատ էլ ասեր, որ բյուջեից փող տանելը դավաճանություն է, ինքը եկել է երկրի ամենաաղքատ նախագահի թեկնածուն է եղել, 2008-ին հեռացել է ամենահարուստը լինելով, բյուջետային աշխատող լինելով։ Այսօր էլ հակակոռուպցիոնը իր նկատմամբ 200 միլիոնի հայց է ներկայացրել հետ վերադարձնելու։ Ու ինքը խոսում է բյուջեից փող տանելը համարելով թշնամություն, ես էլ եմ համարում թշնամություն։ Բայց այդ բաների համար ինքը պիտի պատասխան տա, ինքը չպիտի այսօր առաջնորդ հանդես գա ժողովրդի առաջ ու փորձել ընտրություններում հանդես գալ, մի բան էլ հաղթել, վարչապետ դառնալ։ Կամ Սամվել Կարապետյանին Բազմաթիվ անգամներ գործող իշխանությանը հրապարակավ ասեցինք, որ Հայաստանի Հանրապետության օրենքով այս մարդու սեփականության 70%-ը Ռուսաստանում է։ Այս մարդը քաղաքացիություն չունի, այս մարդու կուսակցությունը մի գրանցեք։ Ինքը չպետք է քվեարկվի։ Այս պատասխաններից վրա, որ չգրանցեք, չգրանցեք, հանեցին ուղարկեցին Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին, ով իմ ընկերն է, ով ասում է, գիտեք ինչ, դե մեր օրենքներով, եթե ցուցակները բերում են անուն ազգանուն ընտրության թիվ ճիշտ է գրած, մենք պիտի գրանցենք, մենք մեր օրենքը ուրիշ բան թույլ չի տալիս։ Այ Մոլդովայի օրենքը այդպիսին չէր, Սանդուն կարացավ, մեր օրենքը այդպիսին է, թույլ չենք տալիս։ Ու այստեղ նորից հարց է առաջանում։ Ընկեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորներ, դուք պետաիրավական հանձնաժողով ունեիք, դուք այդ ազգային ժողովում մեծամասնություն էիք, դուք հագուստն էլ էր ձերը, կվատն էլ, լոմն էլ, ամեն ինչն էր։ Դու ինչով եք զբաղված։ Բա բերեիք այդ օրենքները փոխեիք, որ վաղը մյուս օրը, չգիտեմ, որևէ մեծահարուստ էս անգամ էլ մի հատ ուրիշ տեղից, Բելառուսից չգա, ասի, փաթաթեք էս երկիրը, ես առնում եմ։ Այ նաև սրա համար է պետք մեզ քվե տալ, որ մենք գնանք ազգային ժողով, աշխատենք, ճիշտ օրենքներ տանենք, մեր երկրի անվտանգությունը, ինքնիշխանությունը պահպանենք, խնդիրը դնենք պետության ունեցած ռեսուրսը ճիշտ օգտագործելով, գումարներ կուտակել, որ ծախսենք մեր բանակի սպառազինության ու հզորության վրա։ Ու երբ որ մեր բանակը սպառազինված ու հզոր կլինի, այդ ժամանակ վստահաբար կարող ենք ասել, որ պատերազմ չի լինի։ Մնացած բոլոր դեպքերում որևէ պատերազմ, որևէ փաստաթուղթ մեզ պատերազմից չի ապահովելու, ժողովուրդ ջան։ Թրամփը տարիքով մարդ է, փոխվի, չգիտեմ, 1000 տարի չի ապրի, Պուտինը նույնպես, Ալիև, չգիտենք աշխարհում ինչ կլինի։ Չգիտենք ինչ կլինի, ես փաստաթղթեր կմնան, թե չեն մնա։ Մենք այս ժամանակը պիտի օգտագործենք մաքսիմալ, ինչ ունենք, ընդերքում, մեր ունեցած ռեսուրսներով, մեր մարդկային ռեսուրսներով ճիշտ օգտագործենք և սպառազինենք մեր բանակը, որպեսզի կարողանանք պաշտպանված լինել, որպեսզի մեր դեմ չկռվեն, որպեսզի մեր զավակները չզոհվեն, որպեսզի մենք հուշաքարեր չդնենք ամեն անգամ։ Այ էս է մեր առաջարկությունը ու տխուրը նրանում է, որ այս առաջարկը Հայաստանում միայն մենք ենք անում։ Միայն մենք ենք անում։ Քաղաքացիական պայմանագիրը շատ գոհ է իր արած տնտեսական քաղաքականությունից, Սատիկտոտայի ՀԴՄ-ի կտրոնի վրա այդ հարկերի ավելացումը համարում է այսպես, ու այդ ուղղությամբ է գնում։ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակվանից հետո իրենք որևէ այդպես խոշոր արդյունաբերական ձեռնարկություն չեն փորձել աշխատեցնել, այդ նույն Քաջարանը, որը բազմաթիվ խնդիրներ ունի, հանքը ամբողջությամբ չի շահագործում, չեն փորձել, այնտեղ փորձեցին իշխանությունների փոփոխության և այլի պետությանը տոկոս վերցնել, այսօր երկաթգծի նույն էս իրավիճակում Ռուսաստանին դիմում են, ասում են, տվեք այդ ճանապարհը, որտեղ այդպես պետք է թրիփի առումով, չեք տալի գոնե վաճառեք, չգիտեմ, երրորդ պետության։ Էս ի՞նչ թեմա է։ Պիտի ասել եք, այդ ճանապարհը հիմի մեզ պետք է, դուք տվել եք, մենք ձեզ տվել ենք կառավարման, հիմի մենք մեկ այդտեղ 24% բաժնեմասով սեփականություն ունենք մեր երկաթգծում, մինչև 38 թիվն է, ձեր շահույթն ինչքան է, 100, 120 միլիոն, վերցրեք ձեր շահույթը, շնորհակալություն ձեզ, հաջողություն։ Ինչ երրորդ երկրի վաճառել։ Մտավ ռուսին շատ ենք գոհ, հիմա էլ ղազախը գարնի, որ ինչ որ միջանք բան ունենա։ Հաշվեկն էլ չի կարող։ Այդ ճանապարհը սկսած Երասխավանից մինչև Ախուրյան, Ախուրիկի կայարան ճանապարհը պիտի լինի հայկականը, այդ գերկարևոր է, այդ գերկարևոր է, որ այդ ճանապարհը, որ երկաթգիծը Մեղրից մտնի Նախիջևանով գա, Երասխով դուրս գա, և գա հասնի Ախուրիկի կայարան, այդտեղից մտնի Թուրքիա։ Որ հայ մարդը Երևանում նստի գնաց, կարողանա Փարիզում գնացքից իջնել։ Ցամաքային ճանապարհով առանց ծով կտրելու։ Այդ գերկարևոր է։ Միջին Ասիական հանրապետություններից սկսած Չինաստանով մինչև 50 միլիարդ տոննա բեռնափոխադրություն է լինում և այդ բեռնափոխադրությունը անցնելու է ճանապարհով։ Եթե մենք այստեղ ևս 220 կիլոմետր ավելացնում ենք Մեղրի 46 կիլոմետրին, թե տրանզիտի գումարը, թե մեր քաղաքական ազդեցության գումարը կտրուկ աճում է։ Այս մասին նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանն է խոսել, ասել է, որ այդ Հայաստանի գերակա շահերից է բխում, որ ինքը Ռուսաստանի նախագահի հետ պիտի այդ թեմայով խոսի, նրանց հետ խոսել է, խոսելուց հետո բանավեճ էր, տեսակ ինչ եղավ, բայց այդ հարցը մինչև հիմա չի լուծվել։ Մոտավորապես այս համատեքստում է։ Իսկ եթե մենք լինենք, մենք մեր դիրքերով ավելի կոշտ դիրքավորում ունենանք ազգային ժողովում, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանի գործն էլ կհեշտանա։ Որտեղ ինքը կասի, տեսեք, իմ երկրում հանրության մի ստվար զանգված քվեարկվել արևմտյան ուժերի, որոնք ընդհանրապես ուզում են ձեզնից հրաժարվել։ Իսկ ես նաև նրանց վարչապետն եմ, ու նրանց կարծիքն էլ ինչ-որ առումով պիտի հարգեմ։ Ես չեմ կարող, այսինքն մեր ներկայությունը նաև իր աշխատանքը կհեշտացնի։ Թևուտիկում կլինի ժողովուրդ։ Այո, ժողովուրդն էլ իրան թևուտիկում կլինի, ժողովուրդն ուզում է թևուտիկում լինել, ուզում է, որ այս երկրի քաղաքական կուրսը այն ինչ որ կա չփոխվի, ուզում է, որ նախկինները, որոնք մի նպատակ ունեն հետ վերադառնալու, չկարողանան հետ վերադառնալ, որտեղ այդ նախկինում տեղի ունեցածի հետևանքն էլ Արցախի մեր կորուստը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։